Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, ուղիղ տեսակապով միացել ենք Արցախ, Արցախից մեզ է միացել գերիների որոնողական աշխատանքներին մասնակցող Արսեն Ղուկասյանը, բարև ձեզ։ Պարոն Ղուկասյան, ընդհանուր առմամբ դուք տևական ժամանակ եք գտնվում եք Արցախում, կներկայացնեք ինչպիսի իրավիճակ ունենք, արդյոք որոնողական աշխատանքները հաշվի առնելով եղանակային պայմանները շարունակվում են։ Ամեն խումբը 10 հոգուց բաղկացած, պետք է մտնեն որոնողական ողջերի պահով, բայց քանի որ այսօր առատություն տեղաց Արցախում և մարահուղ էր շատ ուժեղ, գնացել էին խմբերը, ասել էին տեղ, ընդեղ ասել էին, որ եղանակային պայմաններից ելնելով այսօր չեք կարող աշխատեք, համ ողջերի առումով խմբերին են հետ ուղարկել, համ մարմինների պահով գնացողներին են հետ ուղարկել, այսօր այդ վիճակում է ընդհանուր առմամբ այսքան ամիսների որոնողական աշխատանքներից հետո մենք կարող ենք ընդհանուր հաշիվ ասել, թե որքան մարմին ենք կարողացել դուրս բերել այս գործողությունների շնորհիվ։ Կոնկրետ թիվը կարող ասենք Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը կոնկրետ թվեր կարող ասի, ինչքան մարմին դուրս բերել է այս աշխատանքների սկսված առաջին օրվանից։ Կոնկրետ թիվը, ես այդ թիվը չեմ տիրապետում, բայց բավականին մեծ մարդկանց քննության մարդկանց մասին է խոսքը դնում։ Դուք նշել էիք, որ հիմնական որոնողական վայրերը կարծես թե ավարտվել են և նաև դիմել էիք մեր պաշտպանության նախարարությանը, գլխավոր շտաբի պետին մասնավորապես, որպեսզի իրենք հուշեն ձեզ։ Կմանրամասնեք, ինչ խնդիր է առաջացել և ձեզ ինչ օգնություններ հարկավոր։ Մեր ունեցած տվյալներով, ինչքան որ մենք ենք կարողացել հավաքել, ինչքան որ ծնողները եկել էին, արդեն ասել էին, որտեղ են, որ իրենք կարծում են, որ իրենց զինվորը վերջի անգամ կապի է ուսել, տվյալ կետերը կարելի է հենց ասել, որ 90-ից 95% դաժնը արդեն ավարտված է արդեն այդ տարածքները։ Հիմա ասենց ա, ինչ խնդիրը, խնդիրը հետևյալում է, քանի որ մենք արդեն ինֆորմացիա չենք տիրապետում, արդեն չգիտենք որ ուղղությամբ գնանք, բայց եղել է դեպքեր, ասենք այդ մարդու վերջի ունեցել են X վայրը, բայց ասենք այդ մարդ այդ X վայրում վիրավորվել է, ասենք ստողանով մի 200-300 մետր հեռու է գնացել, նորազնով է, արդեն ավտոմատ կերպով այդ աշխատանքը այդ հատվածում, որտեղ ինքը գնացել է սողալով, չի կատարվի։ Կարող է գնել կողքով մի 7-8 անգամ անցել գնացել են, բայց իրանք չեն կարող, իրանք գետում են կետային, կետը նշված է, գնում են տրաշարաբողով, ման են գալի գտնում են։ Այն օրը մարմիններին գտել, որ իրանք այդ հատվածով երևի իրոք 7 անգամ անցել են, բայց այդ մարմինները ցաղված է այդ կենթանիները, որտես փորել են, բաներ են, նկատել են, որ ընդեղ ինչ-որ մարմին է հերում, մոտեցել են, հանել են, երեք հոգու մենակ ատենց աղված տեղից էին հան։ Պաշտպանության նախարարությունը հենց դիմել էինք նրա համար, որ զորամասերում գտնվող սպաների մեջ, ովքեր որ էլի ունեն տվյալներ, որ գիտեք ինչ կա, ձեզ մասնակցել են այդ օրվա այդ մարտերին տվյալ հատվածի, ու տեղեկություն ունեն, որտեղ ով զոհվեց կամ ով որտեղից կորավ։ Մոնեկան իրանք էլ իրանց ինֆորմացիան ասեն, որ արդեն նորից մենք վերլուծեն ու սկսեն տարբեր, ասենք կետային, էլի կետային, կարևոր որ լինի կետային, որ մարդիկ իմանան, որ հաստատ գնալու են։ Այդպես դեպքեր մի քանի տեղավորվեց, մենք էլի մեր ուժերով ծնողների հետ միասին ստեղի զորամասերից գտանք սպաներ, ովքեր որ տեղյակ են մնել, մենք էլի մեր ուժերով գնացել ենք այդ մարդկանց համար, ուղղանենի ենք դաժե վեկալ է դիմել ենք ՊԲ-ին, ասել ենք տվյալ սպային ազատական տվեք մի քանի օրով կամ օդպուս ձևակերպեք մի քանի օրով, որ պետք է գնա այդ մարդը որոնողական է, առանց խնդիր ոչ մի խնդիր չի լինում։ Եթե մարդը ցանկությունը հայտնում ասի գալիս է մեր տարածքը, ինքը հաստատ գալիս է, հենց երեկել են եկել երկու հոգի, միջև այդ մարդուն չէին կարողանում որ համոզեին բերի, վերջապես սնենց է ստացվել, որ իրանք դիմեցին ինձ, ես կապվեցի, թե ես որոնողական խմբի ղեկավարի գեներալ մայոր Բալասանյան Աշուտի հետ,
իրաց տնողներին են արդեն իրար հետ կապը հաստատեցին, մարդիկ եկել են եկ, դե հիմա եթե վաղը չստացվի, մյուս օր արդեն կգնան, կոնկրետ մարդը կտանի, կոնկրետ տեղը ցույց կտա։ Ինչ եք կարծում, ինչ իրավիճակ է հիմա, արդյոք հնարավոր է այն անհետ կորած զինծառայողների մարմինների հայտնաբերումը իրականացնել, որոնք արդեն տևական ժամանակ է ուղղակի չեն գտնվում, հաշվի առնելով, որ նաև ուղղակիորեն անճանաչելի են մարմինները։ Էլ չեմ ասում, որ կարող են նաև գազանների բաժին դարձած լինել։ Ուրեմն այն օրվա 8-ը ուրերդի 8-ը մարմին էին, որ գցե 8-ը մարմին էին դտել, 8-ը չեմ ասել, ճիշտ ասեմ, որ ավելի դավ ինչ որ ակ, ուրեմն այդ օրվա բերածների մեջ եղել են համ անճանաչելի, բայց մարմինի ամբողջականությունը եղել ան պահպանված էր եւ եղել ա էլիտենց ոսկորների մնացորդներ։ Դա արդեն կապված է տվյալ մարմինը որ հատվածում է մնացել։ Որնակ կայն է գիտեք ասել են, որ անգամ պարկերով իրանք թաղել էին, պարկերով էլ հանեցին, մերոն բերեցին։ Դե բնական է, դա արդեն մի քիչ ավելի բարդ։ Այն տափաստանային հատվածներ ընդեղ, որ ոչ ձուն չի գալի, բան չի գալի, ընդ վեշտի այդ շակալները պտտվում են, նրանցից հաստատ հա, սենց եղել է, բայց ես վերջի ընթացք ինչքան մարմին են բերել, էլի մեծ մասը եղել է մարմին կարտակավոր եղել է սենց։ Բայց եղել է կոնկրետ երեկվանը մի հատը հենց եղել է մի կույտ ոսկու։ Ադրբեջանական կողմը մեզ 30 զինծառայողի մարմիններ փոխանցել, բայց չէին հայտնել, թե կոնկրետ որ տարածքից էին դա դուրս բերել։ Դուք ինչ մանրամասներ կարող եք ասել եւ ինչպես է ստացվել, որ իրենք այս 30 մարմինը փոխանցել են հայկական կողմին։ Նախ 30 չէ, փոխանցել 61 են արդեն փոխանցել, 30 մարմին մեկ օր են տվել, 31 մարմին, հետո մի քանի օր հետ։ Բայց իմ ունեցած տվյալով դա շատ ավելի շատ պետք է լինի, դետավոր 120, որ պետք է փոխանցեն։ Դրանք դե ոնց է, իրենք էլ չգիտեն այդ մարմինները, իրենք խառը հավաքել են տարբեր տեղերից, ասենք Շուշվատակից սկսած, մինչև Ֆիզուլի բան հավաքել են, ու ասենք գցել են մի մեքենա, տարել են սկզբից ինչ որ իրենց սառնարաններում են պահել, որովհետև այդ մարմինները հաստատ սառնարանի պահած էր սկզբից։ Ու հետո երևի կամ տեղ չեն ունեցել արդեն տեղավորելու, կամ արդեն իրանց խանգարել, կամ ինչ կամ, չգիտեմ, դենց հանել են, տարել են, մի մեծ փոս են փորել, լցրել են մեջը, հետո մերոս տեղը կոնկրետ էլի տոչիչն ասել են, մեր ժեմ չեսը գնացել է, հանել է, բարձել է բերել։ Իսկ հնարավոր են, որ դրանք պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների մարմինները չեն, այլ նոյեմբերի 9-ի հրադադարից հետո արդեն իսկ իրենց մոտ թեկուզ գերեվարվածների։ Չէ։ Դրանք պատերազմի ընթացքում զոհվածների մարմիններն են հաստատապես։ Ես նայել եմ ու հաստատ սարդարանի մեջից էին ու սարդարանից անված, ցենց ասեմ, տարբեր կարգի մարմիններ եմ տեսել, ամեն մեկը մի ուրիշ ձևի սենց փոփոխությունների ենթարկված, բայց կոնկրետ այս 61 հոգին շատ լավ ուրիշ ձև են տեսել։ Ես դաժան, ոչ թե խորանակ, այլ շատ դաժան տեսարանով մեջից է ծածկել։ Տեղեկություններ էին շրջանառվում, թե Ստեփանակերտում իբրև կոնկրետ հասցեներում պահվում էին կոնկրետ զինծառայողների, զոհված զինծառայողների մարմիններ։ Սրա մասին դուք ավելի վաղ պարզաբանում տվել եք, բայց եւս մեկ անգամ հստակեցնենք, որտեղից էին այդ տեղեկության հիմքերը։ Մենք այդ տեղեկությունը ստացանք Facebook-ի լայվով, տեսանք ոնց էր անում։ Արիաննա, ոչ որ Արիաննա, չեմ հիշում ասպանի, ինչ որ իրա վիդեո լայվը որ տեսանք, դե մենք էլ ստեղ ենք, ունենց հայտարություն է, ոչ որ մեր քթի տակ մարմին են բավ, մենք խաբար չեն, անմիջապես իրա հետ կապնվել են, ճշտել ենք վայրը, որտեղ կոնկրետ այդ վայրը, այս մի անգամից գնացել ենք, այս չենք ամբողջությամբ, ցս շրջապակել։ Բայց քանի որ իմացանք շենքը անհատի շենք, հա, անհատ մասնավոր սեփականությունը, դեռ չմտան, ասեցին, դե որ պետք է տանեն, ես սա չորս կա, եթե անգամ կա, որ պետք է տանեն, ձեր չունեն տան։ Ու զանգարել ենք ներքին գործերի բաժին, հայտարարությունը տվել են, ասել են, որ նշված իսկ վարահաստերում
Հաղորդագրությունը մարմիններ կան, ազգ ուղարկի կարտերին, խումբը տոգան սկսեն աշխատանք։ Մի արկի սա մտել ենք, սա խետ տարածքը նայել ենք, որ ոչ մի մարմին չի էլի, առավել եվս խոլդ որ մենց է նկարագում, որ սեմ կողքի բնակելի տները խոտից խեղթվում է եվ այլ եվ այլ, կողքի բնակելի տներից չեին կարա հոտ արդեն, ոտը մենք շենքի մեջ սկի չեին կարդում հոտ։ Այդ հոտը են հոտն է, որ չեին կարա կդրել։ Որոնողական աշխատանքները ձեզ երբ կավարտվեն, հաշվի առնելով, որ մեծ մասամբ դուք արդեն նայել եք այն տարածքները, որտեղ հավանական է, որ լինեն մեր տղաների մարմինները ավարտվում են։ Անակեն, սենց է գնում, ինչե վերջի մարդում չգտնեն, որոնողական աշխատանքները խոսվածել են չդատարես, ինչե վերջի մարդում չգտնեն, բայց ես ասել եմ, ես չի, որ բոլորին գտնելու է, այսինքն կա այսօր օրինակի համար ասենք 1500 հոգի, օրինակի եմ ասում ես թվերը, 1500 կորած, անհետ կորած, դեղից արդեն գտնել իշխանը գերությունից հետո, էդի վերջնական թվեր կլի, երբ որ արդեն պաշտոնապես հայտարարեմ, որ այսքան մարդ գերիա, ավտոմատ կերպով այսքանը զոհված կգտնեն մարմին, ինչ են չեն գտնեն, վերջի թիվը կմնա այն թիվը, որը որ ընդհանրապես չեն գտնի, որոնք որ աշխատվել են կենդանիների կոմից, որոնք որ վարվել են, մոխրացել են, չէ վերջ, հնարավոր չի ոչ մի ձևով դեղից դեն կահանել, որոնք որ ասենք արկի պայթունի է ձեպ կենտրոնում են գտնվել, նրանք հաստատ ոչ մեկից ոչ մի բան չեն գտնի։ Այս ենց բաներ կա, այդ պտի մնալու է են թիրու, որը որ կոչվելու է անե այդ կողմից մինչե վերջ։ Վարչապետ Փաշինյանի հետ էիք հանդիպել, մանրամասներ կներկայացնեք, ինչ եք խոսել երկրի ղեկավարի հետ։ Ես խոսակցում սենց եմ հետևյալ ձևով եմ սկսել, որ ասեցի մեր առաջնային խնդիրը մեր գերիների, մեր անհետ կորածների հարցն է, կոնկրետ հենց այդ երկու հարցն է այսօր գեր խնդիրը, որը որ լուծում անհապաղ պահանջում, բայց ես իմ խոսակցությունը սկսեցի հետևյալ ձևով, որ ասեցի մենք ուզում ենք մեր զրույցը սկսել այդ թեմայով, բայց քանի որ խորհրդակցեցինք ծնողներով և հասկացանք, որ այդ թեմը մեզ ոչինչով չենք կարող օգնել, դրա համար կա հարկ չեմ համարում, որ այդ խոսակցությունը ձեր հետ ընդհանրապես շուշան։ Եվ պատասխան արձագանքը։ Ինչ ասեմ, պատասխան պատկավոր լովանդականից չէ, որ ինչ-որ ինքն հասկանում, որ ինքը հարցում չի կարող ոչ մի ձևով բանակցությունը հիմա, դե որ կարողանալ ավելի շուտ բաներ էլի։ Հիմա որոշ ուրիշ կառույցներ են անում, կարող է իր արկադրության, կարող է չգիտեմ եվ այլ եվ այլ, ես չեմ ուզում փորանալ թե դրա մեջ ով ում ինչ արկադրե, հիմա միևնույն է, մենք ունենք մեկ խնդիր երեխեքի վերադարձ, ով կլուծի, ես ասել եմ, ինքը մեր աշխի լուսնը, ով ուզում է լինի, ուզում է դի Փաշինյանն է, ով ուզում է ԱԾ-ի տնօրենն է, ուզում է ՄՎԴ, ուզում է, չգիտեմ, դիմադիր ուսակցության անդամը լինի նախան, ով ուզում է լինի, մեր համար մեկա, մեզ պետք են մեր երեխեքի վերադարձը տուն, բայց մի քանի տարբեր ուսակցությունների անդամների լայվերի մեջ էլ միշտ շեշտում եմ, որտեղ մի քանի անգամ եղել է, ուզում են բերել են քաղաքականությունը, ասենք Սկոյցկի ճանապարհներով բերել են մտցնել մեր տակը, չէ ախպեր, մենք չունենք քաղաքական ոչ մի բան, ոչ մի հայաց, ոչ մի թեմա չունենք քաղաքականության հետ, մեր խնդիրը երեխեքն են, ով կօգնի իմ աշխի լուսնա, ով կօգնի, որ մտածի, որ իրան վաղը մսել ինչ-որ քաղաքական դիվիդենդ, զարանի դեմից, ասում եմ, ուժ չունենա։ Ես իրեն հարցը չի դու, որ ընդի ասես, ես քեզ կօգնեմ, բայց դու ինձ սրա դիմաց։ Եթե նման մարդ հայտնվի, որ ասի, դա ստոր արարք կլինի, որ ասի, ես ձեզ ձեր ներ պահին կօգնեմ, դուք ընդի վաղը մուսուն ինչ-որ ձայն տվեք։ Եթե պես մարդ բան ասի, ես այսօրվա վիճակով չեմ պատկերացնում։ Պարոն Ղուկասյան, ամեն դեպքում կառավարության անգործություն դուք տեսնում եք, հաշվի առնելով, որ պրոցեսը գերիների վերադարձման բավականին ձգձգվում է, պատերազմից արդեն երկու ամիսի անցել։ Ձգձգվում է, մենակ պետք չի, օրինակի համար սերպես խումբը, որ կոնկրետ արդեն ձևավորվեց ողջերի առումով, որոնականը, որ արդեն լսեք, ինչ-որ հաջողության են եկել հասել թեկուզ բանակցային մեթոդով, որ 5 խումբ, ամեն խումբը 10 հոգուց բաղկացած, դա որ մտնում է, այդ մեծ ծավալի գործ կան։
Բայց հիմա հարց է ծագում, բայց մի քիչ շատ շուշաց, հա? Եթե այս երկրում կար ինչ-որ մի կառույց, որ կարող էր բանակցությունը կատարել Ադրբեջանի հետ եւ ստանալ էս արդյունքը, ինչի ավելի շուտ չարեց, ով չթողեց, այնքան հարց է ծագում. Եթե գիտեք, որ կա, այդ մարդը կարա հասնի, արդյունք ունենա, հաջողություն ունենա, դե եղեք բարի այդ մարդուն շատ ավելի վաղ, շուտ մտցնեք այս գործողությունների մեջ, թե այդ մարդը վաղուց սկսե աշխատել, այսօր արդեն մենք շատ մեր միջին հաշվարկով մոտավորապես մի 30 մենակ երեխա, որ զոհվեցին անտառներում, որ գտան են թարմ դիակները, այդ երեխի կա հաստատ ողջ կլինի. Ես չէի 30-ը հաստատ ոչ կլինի։ Եթե այս ձևի այս ծավալի մտին շատ 2 ամիս առաջ սկսեն, 1 ամիս առաջ սկսեն աշխատել։ Դուք ունեք այդ հարցերի պատասխանը։ Ինչով է պայմանավորված, որ գործընթացը ձգձգվել է կամ աշխատում են ժամանակի վրա, որ շատ կարևոր ժամանակ ձգտել։ Որտեղ թե քաղաքական իրավիճակը երբեմն լարված է, պլյուս էս էսի, պլյուս էսի, պլյուս էսի, ինչ-որ պետք է կարողանան մի ուղղություն բռնել անել գոնե գործը մինչև վերջ, որ հաստեն հաջորդի։ Եսօր մտածում եմ, կարծում եմ, որ իրաց աթորների կռիվը շատ ավելի կարևոր է։ Դրա համար առաջ նաև դրել են իրաց աթորա կռիվը, հետո նոր ջանդամ գյորը, սոլդատները ոչինչ։ Պետությունը որակորցել, դի զանգից առաջ ինձ զանգել է մի հատ իմ, որը ասում է, որ իր ամուսինը գնացել է, զորակոչվել է, պատերազմ, եվ այլ, եվ այլ, հետո այդ մարդը պատերազմը ստացել է հոգեկան խանգարում, այսօր այդ մարդը հոգեբուժարանը տան անդամները իմ երեխեն սոված է, դաժե այդ մարդը կռվելու փողը չեն տվել, որ այդ չեն հասցրել, այսօր մարդը հոգեբուժարանը հայտնվել պատերազմի հետևանքները տեսնել, պատերազմը տենալով ուժով, որ ես մեկ-մեկ որ այդ մարմիններն եմ տենում, ջանը սրսուր անգնեմ, բայց այդ երեխիքը այդ ամեն ինչ իրենց աչքի առաջ չէ կատարվում, ոնց ասենք մարդը կտոր-կտոր է, մենք սա բարերով ենք ասում, բայց այդ մի սարսափելի տեսա, մարդիկ այսօր հոգեկանները խանգարվել, հոգեբուժարանում պարկած, բայց ընտանիքը ին է մանկահասակ երեխին, մանկահասակ երեխան սոված սնգրտում է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցակիցս Արսեն Ղուկասյանն էր, նա մասնակցում է այս ամիսների ընթացքում Արցախում մեր կորած զինծառայողների մարմինների որոնման աշխատանքներով։